Արգելի խորհրդարան, ես չեմ ուզում օրինակ գցի առանձին դետալներին, առանձին կետերին անդրադառնամ, նաև չեմ ուզում անդրադառնալ այն հատվածներին, որոնք ընդգրկվեցին առաջինից երկրորդ ընթերցման ժամանակահատվածում կամ որոնք չընդգրկվեցին ընդհանրապես, որ հիմնականում մեր առաջարկություններն էին. Ես ուզում եմ խոսել ընդհանրապես ինչ ենք մենք պատկերացնում որպես դեպի զարգացում գնացող հասարակություն, ինչ ենք մենք մտածում ռեֆորմի իմաստի մասին, ինչ բան է ռեֆորմը. Ես կարծում եմ, որ այս դահլիճում միայն խուլու համրերը, եթե այդպիսի կան, երբեք չեն արտահայտվել ევրոինտեգրացիայի մասին, այն մասին, որ մենք որպես հասարակություն գնում ենք դեպի Եվրոպա, որ մենք եվրոպական զարգացման ճանապարհի վրա ենք, և սա մեզ համար առաջնահերթություն է, պրիորիտետ է, ամրագրված է բազմաթիվ պետականորեն ընդունված փաստաթղթերում, օրինակ ազգային անվտանգության հայեցակարգում և այլն. Բայց միևնույն ժամանակ ես ուզում եմ ուղղակի բոլոր նրանց, ովքեր ներկա չեն եղել այդ հանդիպումների ժամանակ, շատերը նաև ներկա եղել են, ծանոթացնել ձեզ վերջերս Հայաստան այցելած Եվրախորհրդարանի նախագահ Լեհ պատգամավոր Երժի Բուզեկի մի ինձ համար շատ կարևոր թվացող արտահայտության վրա. Ով է նա, երևի գիտեք, նա Սոլիդարնոսցի մարտիկների հետ պայքարել է Լեհաստանի ազատության համար, անցել է շատ դժվար ճանապարհ, ինչպես շատերը օրինակ ես դահլիճում, և երբ կարողացել են կոմունիստներին վերջապես գցել Լեհաստանում, գցողները, այսինքն Վալենսան, Գերեմեկը, ինքը, Բուզեկը և շատ ուրիշներ, կանգնել են երկընտրանքի առաջ, անել իսկական ռեֆորմ, թե ոչ, և նրանք փորձել են հասկանալ, որն է իսկական ռեֆորմը, և եկել են այն եզրակացության, որ իսկական ռեֆորմը դա այն բարեփոխումն է, որի արդյունքում դու կորցնում ես իշխանությունը. Եթե դու փորձում ես անել բարեփոխում այնպես, որ դու միևնույն ժամանակ անպայման բոլոր պարագաներում մնաս իշխանության վրա, այդ ռեֆորմը ռեֆորմ չի, աչկակապություն է, ձևականություն է, և պետք չի կարծել, որ աշխարհում միայն կույրեր են ապրում ու չեն հասկանում Հայաստանում ինչ է կատարվում. Իսկական ռեֆորմը դա այն է, երբ դու գիտակցաբար այնպիսի փոփոխություն ես անում երկրումդ, որ 100%-անոց անշեղելի առաջընթաց է ապահովում, բայց դրա հիմնական զոհը հենց դու ես, դրա գինը վճարողը հենց դու ես, դու կորցնում ես իշխանությունը. Այդպես էլ եղավ. Նրանք արեցին այդ ռեֆորմը, Լեհաստանը դարձավ նորմալ ժողովրդավար երկիր, բայց այդ ուժերը առաջին իսկ ընտրությունների ժամանակ, այդ ռեֆորմով, ռեֆորմի ներքո անցկացված ընտրությունների ժամանակ կորցրեցին իշխանությունը ու գնացին տուն, չմեռան Միչայլոց, գնացին տուն, իսկ անցավ 4 տարի, և այդ նույն պատգամավոր Բուզեկը, որ այսօր Եվրոպարլամենտի նախագահն է, հավաքեց այնքան ձայն մյուս ընտրությունների ժամանակ, որ Լեհաստանի պատմության մեջ որևէ ուրիշ պատգամավոր չի հավաքել. Եվ սա է ռեֆորմի իմաստը, անցավ 4 տարի, հետո նորից կորցրեցին իշխանությունը, հիմա նորից եկան և այլն։ Այս ռեֆորմը Հայաստանում երբեք չի եղել, և հիմա ես ձեզ հարց եմ տալիս. Այն ռեֆորմը, որ դուք բերել եք մեր առջև որպես ընտրական օրենսգրքի կարդինալ բարեփոխում եք ներկայացնում, արդյոք դա այդ ռեֆորմն է? Ոչ, դա նորից ռեֆորմ է, որը ապահովում է այսօրվա իշխանության վրա գտնվող քաղաքական մեծամասնության վերարտադրումը և այդ քաղաքական մեծամասնության իշխանության վրա մնալու երաշխիքները. Սա է արվում այս բարեփոխման, եթե սա բարեփոխում կարել է անվանել, ճանապարով. Մնացած բոլոր բաները, ով որտեղ կնստի, ինչ կստորագրի, իհարկե, փոփոխություններ կան, որոնք չես կարող չգնահատել որպես դրական, բայց դրանք բոլորը արմատական չեն, ցավոք սրտի, արմատական փոփոխություն, այն փոփոխությունը, որտեղ դու
վստահ ես դառնում, որ երկիրդ կգնա առաջ, նույնիսկ եթե դու կորցնես իշխանությունը, այդ երաշխիքները չեք ստեղծել. Հակառակը, ստեղծվել են երաշխիքներ, որոնցով այսօրվա մեծամասնությունը, կամ այսօրվա մեծամասնության առնվազն մի մասը, անպայման ու երաշխավորված կմնա իշխանության գլուխ. Այդպիսի ռեֆորմ մեզ պետք չի. Շնորհակալություն ուշադրության համար։ Ռեֆորմը պետք է, պարոն Ամազյան, պետք է որ իշխանությունը կորցնենք։ Ինչպես։ Ձեզ պետք է որ մենք իշխանությունը կորցնենք, ոչ թե ռեֆորմը ձեզ պետք։ Անկեղծ ասած, այո, ինձ պետք է որ դուք իշխանությունը կորցնեք։ Ինձ պետք, ես դա երբեք չեմ էլ թաքցրել։ Իսկ դուք էդ ինչով եք այդ արժանիքները վաստակել, որ անընդհատ իշխանության վրա մնաք։ Ժողովրդի վիճակն է ձեզ տալիս այդ իրավունքը միշտ իշխանության վրա մնալու։ Չէ։ Բայց շատ կարևոր է։ Համար ուրեմն նորից, բայց ես ռոպեներ ունեմ, եթե բան ունեք ասել, ասեք, պարոն նախագահ։ Շնորհակալ ենք։ Հաջողություն։